Բարև ձեզ, եթերում Boxing Time-ն է։ Սպորտում թերևս չկա ավելի կարևոր բան, քան նոր մարզադպրոցներ, նոր մարզական օջախներ բացելը։ Հենց այդ մարզադպրոցներից են դուրս գալիս մեր ապագա աշխարհի ու Եվրոպայի չեմպիոնները։ Ուրախությամբ պետք է փաստենք, որ բռնցքամարտում վերջերս մեծացել է հետաքրքրությունը։ Հայաստանում սկսել են ավելի շատ մարդիկ զբաղվել բռնցքամարտով։ Թերևս դա էլ պատճառ է հանդիսանում, որպեսզի բացվեն նոր մարզադպրոցներ։ Այսօր մենք ուղևորվում ենք Արտանիշ, որտեղ բացվելու է նոր բռնցքամարտի մարզադպրոց, կայանալու է նաև միջազգային մրցաշարք։ Դե ինչ, գնացինք։ Արտանիշում թեև բավականին ցուրտ էր, բայց փոխարենը ջեր մթնոլորտ էր ու աշխուժություն։ Այստեղ բռնցքամարտի մարզադպրոց երբևէ չէր եղել։ Սկզբնական շրջանում Արտանիշի մարզադպրոցում կմարզվեն մոտ 3 տասնյակ բռնցքամարտիկներ։ Այսօր հավաքել ենք այստեղ ներկա գտնվելու Ճամբարակ համայնքի Արտանիշ բնակավայրում բացվող բռնցքամարտի մարզադալիչի բարձման առողջանը, որը, ինչպես բոլորս գիտենք, ավանակոչվել է մեր հերոս 44-օրյա պատերազմի մասնակից Նարեկ Շուշանյանի անդամ։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն հայր մեր, որ հերքինս ես, սուրբ եկեցի անուն քո, եկեսե արքայություն քո։ Թող Աստված մեր սիրելի հերոսի հոգին խաղաղության մեջ պահի, լուսավորության մեջ պահի, իսկ մեզ կամք տա, պատրաստակամություն տա և ուժ տա իրենց հիշելու և իրենց անունը վաղ պահելու յուրաքանչյուր բնակավայրում։ Թող Աստված օրհնի բոլորիս այժմ ներկայիս խաղաղությանս ամենաշնորհակալությունը։ Կողքին բռնցքամարտի Հայաստանի մեծահասակների հավաքականի երկրորդ մարզիչ Ռոբերտ Պետրոսյանն է։ Ռոբերտ, պետք է նշեմ, որ սա շատ կարևոր մրցաշար է, հատկապես որ մասնակցելու են պատանի բռնցքամարտիկներ, շատ ավելի կարևոր է, որ Գեղարքունիքի մարզի այս համայնքում գործելու է բռնցքամարտի մարզադրված, ես վստահ եմ, որ այստեղից բազմաթիվ պատանի բռնցքամարտիկներ հետագայում աճելու են ընդգրկվելու երիտասարդների հավաքականում, նաև մեծահասակների հավաքականում։ Դուք որքանով եք կարևորում այս գործընթացը։ Շատ կարևոր գործընթաց է։ Գեղարքունիքի մարզիչներից Էդգար Սահակյանն է դպրոցը հիմնել, բացել։ Գյուղական համայնքում շատ կարևոր է նմանատիպ դպրոցներ շատ բացվեն։ Այստեղից իրոք կարող է լավ պատանի բռնցքամարտիկներ դուրս գան, ինչու՞ չէ, վաղը կամ այնմիսի օրը մեր մեծահասակների, երիտասարդների, պատանիների հավաքականներում լինեն այս գյուղական համայնքներից լավ բռնցքամարտիկներ։ Այս տարի մենք արդեն փորձ ունեցանք, արդեն ունեցանք փաստ, որ Ստեփանավան համայնքից պատանի բռնցքամարտիկը դարձավ կրտսեր տարիքի պատանների Եվրոպայի չեմպիոն։ Երկար ժամանակ կպահանջվի այստեղից նույնպես այդ չեմպիոն ունենալու համար։ Դե գյուղական համայնքներում հիմնականում երեխաները ֆիզիկապես ամուր են, մնում է մի փոքր բռնցքամարտի տեխնիկա, տակտիկա իրենց մեջ զարգացնել մարզիչները, և ինձ թվում է 2-3 տարի հետո արդեն այս գյուղական համայնքից էլ կունենանք կրտսեր տարիքի պատաններում Հայաստանի Հանրապետության հաղթողներ, մրցանակակիրներ։ Զրուցակիցս Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի առաջին փոխնախագահ Սամվել Գասպարյանն է։ Պարոն Գասպարյան, ուրախությամբ պետք է փաստենք, որ Գեղարքունիքում նույնպես բռնցքամարտը լայն թափով զարգանում է, Արտանիշում արդեն բռնցքամարտի մարզադպրոցը բացվում, իսկ դա նշանակում է, որ բռնցքամարտի նկատմամբ Հայաստանում հետաքրքրությունը մեծանում է։ Որքանով է Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիան աջակցում մարզային մարզադպրոցների զարգացմանը։ Այո, շատ ճիշտ եք, սա ուրախալի բան է, որ ասենք մեր քարտեզը, բռնցքամարտի քարտեզը ընդլայնվում է Հայաստանի պայմաններում։ Ֆեդերացիայի նախագահն էր Հովհաննես Հոսեփյանը, սկզբից էլ խոսք էր տվել և իր խոսքը կատարում է, որ ընդլայնվի
Բռնցքամարտը մեծանա, շատանա։ Պարոն Գասպարյան, ի՞նչ եք կարծում, այստեղից դուրս կգան Հայաստանի չեմպիոնները, ինչու՞ չէ նաև հետագայում Եվրոպայի ու աշխարհի առաջնության հաղթողներ ու մրցանակակիրներ։ Այո, շատ դեպքեր են եղել, որ մեր ռայոնի տղաները դուրս են եկել միջազգային կատեգորիայի մրցումների և չեմպիոն են դարձել, թե Եվրոպայի, թե աշխարհի։ Ինչի՞ չէ, այստեղ ավելի լավ ֆիզիկապես պինդ տղաներ են, որ լավ պարապել են և դարձել են չեմպիոններ։ Ճամբարակ համայնքի Հայաստանի բռնցքամարտի պատասխանատու Էդգար Սահակյանն է, հենց նրա ջանքերով արտանիշում հիմնվել է այս մարզադպրոցը։ Պարոն Սահակյան, ի՞նչն է պատճառ դարձել, ի՞նչն է խթան հանդիսացել, որպեսզի արտանիշում նույնպես հիմնենք բռնցքամարտի մարզադպրոցը։ Կար հիմնական պահանջարկ երեխեքի բռնցքամարտի, այդ պատճառով սկսեցինք աշխատել ու ստեղծել բռնցքամարտի դալիճը, որը պատկանում է Նարեկ Շուշանյանի անվան Սևան մարզական հասարակական կազմակերպության մարզադալիճ։ Որքան երեխա է այստեղ մարզվում, ինչ հեռանկար ունեն, ինչ մարզավիճակում են, ինչ որակներ ունեն։ Հույս ունենանք երևի շուրջ 2 տարվա ընթացքում կունենանք թե Հայաստանի չեմպիոններ, թե Եվրոպա ու աշխարհ։ Որքանով են այս համայնքում սիրում բռնցքամարտը։ Բոլորը սիրով են մասնակցում, նաև շատ-շատ հարցերում ծնողներն են աջակցում, թե շինարական, թե մնացած բոլոր հարցերով ծնողները աջակցում են։ Բռնցքամարտի Հայաստանի ֆեդերացիայի կողմից ինչ աջակցություն կա։ Աջակցությունը գույքային է, ինչպես նաև ռինգի ավարտը նաև օգնեց ֆեդերացիան։ Զրուցակիցը Սևան մարզական ընկերության գործադիր տնօրեն Արշակ Կնյազյանն է։ Պարոն Կնյազյան, Գեղարքունիքում հերթական մարզական միջոցառումն է, այս անգամ բռնցքամարտի, պետք է փաստենք, որ նոր մարզադպրոց է բացվում, իսկ բռնցքամարտում դա շատ կարևոր է, որովհետև այսուհետ այստեղ մարզվելու են նոր երեխաներ ու հետագայում սպասում ենք այդ երեխաների հաջողությանը։ Որքանով է ձեր ընկերությունը աջակցում նման կառույցների բացմանը և ինչ սպասելիքներ ունեք։ Արդեն տարիներ շարունակ մենք մեծ ուշադրություն ենք հրավիրում գյուղական սպորտին, նրա մասնագիտացմանը։ Մենք ունենք Գեղարքունիքի մարզադպրոց, որը հիմնականում բռնցքամարտի խմբերով է հագեցված, և սա ևս մեկ օջախ է, որը որ ներգրավում է բազմաթիվ երեխաների բռնցքամարտի խմբերում, այլապես 1-2 համայնքում գործում էին խմբեր, իսկ հարակից համայնքների երեխաները ստիպված էին լինում ոտքով կամ այլ միջոցներով հասնել տվյալ բնակավար, և այս նախաձեռնությունը, որին աջակցեց նաև համայնքը և բռնցքամարտի ֆեդերացիան համատեղ համագործակցությամբ, կարողացան նաև այս համայնքում ստեղծել մի օջախ, որ կարելի է տեղում հենց անմիջապես ներգրավել գյուղի պատանիներին և երիտասարդներին զբաղվել բռնցքամարտով, և սա դրական ազդակ է լինելու, իր խոսք տարիների ընթացքում իր խոսքը կասի այս աշխատանքը։ Հուսով ենք մասնագետների և մեր մարզիչների, ովքեր մեր աշխատակիցներ են, Սևան մարզական ընկերության մարզիչներ են, նրանց համատեղ աշխատանքի շնորհիվ հուսով ենք գոնե հայկական բռնցքամարտին նոր լիցք կհաղորդեն, նոր մարզիկներով կհամալրեն, ինչու՞ չէ նաև մրցակցային երեխաներ դուրս կգան, համոզված ենք։ Մարզադպրոցի բացմանը ներկա էին Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի փոխնախագահ Սամվել Գասպարյանը, Հայաստանի մեծահասակների հավաքականի երկրորդ մարզիչ Ռոբերտ Պետրոսյանն ու պատանեկան ընտրանու ավագ մարզիչ Աշիկ Գրիգորյանը։ Մրցաշարի մեկնարկից առաջ ճամբարակ համայնքի բռնցքամարտի պատասխանատուն կինշան երախտիկի պարգևատրեց ֆեդերացիայի մի շարք ներկայացուցիչների։ Մարզադպրոցի բացմանը զուգահեռ մարզադպրոցում կայացավ երկօրյա մրցաշար, որին մասնակցեցին նաև Վրաստանից ժամանած պատանի ու երիտասարդ բռնցքամարտիկներ։ Հիմնականում հաղթանակներ տոնեցին Հայաստանի ներկայացուցիչները։ Մրցաշարի հաղթողներին ու մրցանակակիրներին Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիան նախատեսել է տարբեր նվերներ։
Boxing Time-ի հերթական հաղորդումը մոտեցավ ավարտին։ Հպարտությամբ պետք է փաստեմ, որ մեր հաղորդումը massայական է նաև Գեղարքունիքի մարզում։ Իսկ այս մարզադրոցի պատուգները մենք կտեսնենք ավելի ուշ։ Ես վստահ եմ, որ արտանիշի այս մարզադրոցից մենք ունենալու ենք բազմաթիվ չեմպիոններ։ Եթերում Boxing Time-ն է, կհանդիպենք։